Panum hor, Yegor Tho, Yegor Tho, Amen. Սիրելի աղբանե և գիրեց, աստծգուտ և ողորմությունը թո բոլորի դրալինի, իմ աստծուն շնորի, ժամանակի հարգը ճանաչելու շնորը պարգևի, ոչ միան ժամանակա որական թարտային կյանքի մեջ, այլ հանդերցել կյանքում ձեզ ճանավար պատրաստեք, փրկության ելք, ուղի խավատքի դավանանքի ճշմարիտ ամբից հավատք։ Այ ես այսօր ուզում եմ ձեզ մի օրինակ ասել, որ շատ կարևոր է բոլոր մարդկանց լսել։ Այսօր ողտում են ամեն տեսակ Սուդանում քրիստոնյաներ և ների զավակներ, սատանայի ճտեր, որոնք մոլորեցնելու համար տնից տուն, քաղաքից քաղաք, գյուղից գյուղ թափառում են, որպեսզի մարդկանց որսան դեպի կորուստ։ Ինչ բանով են կորուստ մատնում մարդկանց։ Այն Սուրբ գիրքը, որը մարդկանց եղել է փրկության պատճառ, նույն Սուրբ գիրքը սատանան վերցնել իր ձեռը և դարձնել թագարդ կորուստի համար։ Մենք գիտենք ավետարանը Սուրբ գիրքը, որ Աստծո խոսքն է, նրա պահողները անպայման պետք է հավիտենական հանդերձել կյանք ստանան։ Բայց այսօր բանսարգու սատանան, տեսնելով որ մարդիկ ավետարանով փրկության են ազդում, ուստի կարողացել է իր ձեռը վերցնել այդ Սուրբ գիրքը։ Ինչպես է մեկնում, ինչպես է խոսում, ինչպես է մարդկանց մոլորեցնելով դեպի իր հետևից տանում։ Մենք ունենք մի գիրք, որը կոչվում է Նմանություն և Օրինաց։ Այդ Սուրբ գիրքը 10 հատորից է բաղկացած և այնպիսի նրբությամբ է գրված, այնպիսի ճշգրտությամբ, այնպիսի մաքրությամբ, այնպիսի մեծ հոգով նկարագրում է, որ ամբողջ երկրագնդի վրա ինչ կա, որ կենդանիներ, թռչուններ, սողուններ, գազաններ, տարերքը, բույսերը կա, ամեն ինչ որ ձեր աչքի առջև երևում է, կամ տեսնում է, կամ լսում է, այդ բոլորը իրենց մեջ պարունակում են հանդերձել հավիտենից կյանքի կրթություն, ուշադրություն, ցանկացած թռչուն, ցանկացած ձուկ, ծովի ձկներից, ցանկացած որ է մեկը, երկնքի բովանդակ թռչունները, սողունները, գազանները, ամեն մեկը, ամեն մի անհատ կենդանի իր մեջ ունի անանց հավիտենից կյանքի կրթություն, անանց հավիտենից կյանքի կրթություն, բայց պետք է պարզապես ճշմարտությունը խոստանալ։ Իմ առաջի տարիներին այդ շնորը ես բացահայտ աչքով էի տեսնում, բայց երբ շնորհքից զրկվեցի, իր զարմանք ամենամեծագույն Աստծո ողորմությանը, որ այդ գիրքը վերին ձեռս տվին, որպես նվեր, գիրքը կարդալով թե ինչ շրջվանք ապրեցի, թե ինչ ուրախություն, ցնծություն ապրեցի, որ այդ մարդը կարողացել էր գրի առնել բովանդակ կենդանիների ամեն մեկի ձիրքն ու շնորը, թե դրական, թե բացասական, չկա կենդանի է, որ չունեն այդ բացասական կողմը և դրական կողմը, այդպեսի կենդանի գոյություն չունի։ Եվ այլ էր պատճառը, ուզում եմ ձեզ վստահաբար ասել, որ այնտեղ նկարագրում է վիշապ ձուգը, թե ինչ հատկություն ունի, և ինչպես է նկարագրում, որ վիշապ ձուգը սատանայի հենց պատկերն է։ Ինչ է անում ձուգը, տեղից անշարժ նստում է ծովի մեջ, չի շարժվում, ինչ կամ որ տարուբերվում է, ոչինչ, պերանավացում գոլորշի արձակում, այդ հոդը սիրում են բովանդակ ձկները, բովանդակ ձկները, մեծ ու փոքր, այդ հոդով գանից պերան է մտնում, ինքն է նստած տեղ խժրելով կուլ է տալիս։ Հիմա նմանությունը, Սուրբ գիրքը ճիշտ այդ վիշապի բերանի հոդն է, Սուրբ գրքի իմաստը, խոսքերը, այդ քաղցր հոդն է, անուշ հոդը, որ բովանդակ ձկները սիրում են այդ հոդը, կալով մտնում են բերան ու նայլ խժրելու կուլ է տալիս։ Եվ Պողոս առաքյալի խոսքը, թե քննենեք նախօրոք ձեր դեմ կանգնած վարդապետը, քարոզիչը, ավետարան մեկնողը, ով է արդյոք, Աստծո մարդն է, թե սատանայի մարդն է։ Շատ կարևոր իմանալ, թե ով է ձեր դեմ կանգնածը, Աստծո ճշմարտ ծառան է, թե սատանայի որդին է։
այսօր խուր նրան լսում են աստծո ձայնը, կնանք ավետարան լսենք, կնանք քարոս լսենք, բայց չգիտեն թե ում բերանից են խոսքը լսում։ Պողոս Առաքելը խոսքը ճշմարտությամբ ասում է, որ քննեք նախորոք, թե ինչ հոգու տեր է ձեր դեմ կանգնած է։ Սատանայի որսորդ է, թե փրկության ճշմարի ծառայ և աստծո զավակի։ Ահա ճշմարտությամբ ասում եմ ձեզ, որ այսօր բազմահազար, նույնիսկ միլիոնների հասնող երկրագնդի վրա բնակիչները առանց քննելու, առանց զննելու կույրերին գնում են գերի, կույրը կույրին առաջնորդ տնով, երկուսն էլ խորխորադը պիտի մնի, փոսը պիտի մնի։ Եվ այսօր բազմաթիվ մարդիկ կուրորեն լսում են աստծո կույր խոսքը, որ ճշմարտությունը չի բացված նրանց, արդարություն չունեն, ճշմարտությունից զուրկ են, հավատքի լույս չունեն, փրկության զավակ չեն, սատանայի որսորդներ են, որսում են դեպի կորուստ, ոչ թե փրկություն, այլ կորուստ։ Սա է սոսկանին, որ մարդիկ կուրորեն գնում են, ասում են գնանք ավետարան լսեն, գնանք քարոզիչի մոտ, չեն ասում, այդ քարոզիչ իրենց անդունն է տանում սատանայի կամքով, թե փրկության է տանում։ Անցած անգամները ձեզ խոսել եմ, հաստատիշում եմ, որ առաջի դարի մարդիկ ջրհեղեղից հետո, ջրհեղեղից առաջ նույնիսկ, սատանան փովանդակ մարդկանց մոլորեցնելով տարավ դեպի կորուստ, որին քարը պաշտել դվեց, որին հայդը պաշտել դվեց, որին ձեռակերտ կառուցեց կուրքեր, զանազան կենդանիներ, չգիտես ինչ նմանություններ, արև լուսին և չգիտես ինչեր, պաշտեցին որպես աստված։ Եվ այն նույն սատանան է, որ այսօր բազմահազար ճյուղավորում է հավատքի լույսը, զանազան կերպով փրկության ճանապարից հեռացնում է, ապստամեցնում է Սուրբ Եկեղեցուց, հեռացնում է ճշմարտությունից, իր հետևից տանելով դեպի կորուստ բազմաթիվ մարդկային հոգիները։ Եվ այնտեղ նկարագրում է Տերը, որ մեկ է ճշմարտությունը, մեկ ճշմարտություն գոյություն ունի, մեկ եկեղեցի, մեկ Աստված։ Այսօր քանի վարդավիտություններ գոյություն ունեն, քանի աստվածներ են պաշտում, քանի խռովություններ կան, դուք անցած անգամ լսեցիք այս նույն հայտնեգրության մեջ, թե ինչպես կարմիր զինստողները եղան սատանայի զինվորները, որոնք հոգևորական էին Արիոս, Մակեդոն և Նեստոր, և նաև Լևոնիշ չար տոմարով, անթիմ անամար խռովություններ արին, մարդկային ազգի բովանդակ մեծ կոտորածը հենց իրենցից եղավ։ Ամայացին քաղաքները, գյուղեր ամայացին, անապատ դարձին, բուն չարությամբ, որ Քրիստոսին չընդունեցին, թե Աստծո որդի և Աստված է։ Եվ ես ձեզ կարդացի, հիշում եք, չէ, Հիսուսի սրտի գանգադը, որ չարության խավարը մարդկանց մտքերը մտնեցուց, ապականություն անոնց սրտները ցեխեր մեջ թաղեց, և ես որ սիրեցի անչափ մարդիկ, այլեր չեմ սիրված, քույրերը լուսավորեցի, հիվանդները բժշկեցի, մերեներին հարություն տվի, անոթիները կշտացրի, և երկիրը փրկության կյանքով լեցրի, բայց ես չեմ սիրված, այսօր Քրիստոսի ճշմարիտ աստվածությունը, որ չի սիրված, այս կան աղետներ, այս կան կորուստներ, այս կան չարիքների պատճառը միայն, որովհետև Քրիստոս որպես աստված չի սիրվում։ Այսօր հեգնում են, թե Քրիստոս ինքը աստված չէ, մոլորեցուցիչներն ասի, որ Քրիստոս մարդ է, աշակերտն է, նրա մարմինը գողացան։ Եվ մի փոքրիկ իմաստ պետք է ձեզ խոսեմ, Հովսեփ Արամատացու վերաբերյալ, որ դուք իմանաք, թե ինչ կատարվեց Հովսեփ Արամատացու հետ, երբ որ Քրիստոսին խաչեցին։ Քրիստոսի խաչելությունից հետո, քանի որ Հովսեփ Արամատացին համարձակություն ունեցավ մտավ Պիլատոսի մոտ, խնդրեց նրանից, որ Քրիստոսի մարմին իրեն տան, և ահա տվին, ինքը համարձակ կերպով խաչիչ իջացրեց, և թաղեց փառավոր կերպով, և 300 լիտր ասնել նարդոսի յուղով օձեց, և այսպիսով ուրեմն փառավոր կերպով թաղում կատարեց։ Չար լախանց բանսարգու սատանայի որդիները, հրյաները սրան բռնեցին, բանդարգեցին,
մնաց բանտում Քրիստոսի մինչև հարությունը։ Եվ ինչ կատարվեց։ Քրիստոսի մարմինը հարություն առավ։ Եվ ապացուցեցին, որ արդեն հարություն առավ, չկա։ Եվ առաջի հարության պահը, որ Քրիստոս հենց դուրս եկավ գերեզմանից, մտավ Հովսեփ արամատացու մոտ, իր ձեռի գյուղը, նարդոսի գյուղը, կատեցրեց քթին, այդ հոդից արթնացավ, բանդում էր Հովսեփ արամատացին, արթնացավ, լրիր ասեց, վերցրեց տարավ տուն, իր տունը բնակարան տարավ, ասեց, 40 ես տարել դուրս եկաս։ Հիմա զարմանքը որն էր, առավոտյան լսեցի, որ Քրիստոս հարություն առել, նա հասկացան Քրիստոսի մասին, բայց Հովսեփ արամատացին տեսան բանդը մի քանի դռներով փակված ու Հովսեփ արամատացին չկա։ Ինչ եղավ, գիտեմ, պահակներ են տրել Սամոն և այլ հավատարիմ մարդկանց, Հովսեփ արամատացին չկա, ինչ եղավ, սկսեցին, երբ որ լսեցին Քրիստոս հարություն առել, եւ նաեւ մտածում էին, որ Հովսեփ արամատացին չկա, ինչ գիտեն, մարդկան չէին ասում իրենք, թե Հովսեփ արամատացինը բանդիտ չկա, սարսափում էին այդ բանը արդահայտելու։ Անցավ 40 օր, այնտեղ երկար պատմություններ կան, ինչպես են վհատում, ինչպես են նեղվում, փոշմանում, թե ինչու համար Քրիստոսին խաչեցին, եւ երկար է պատմություն անշուշտ, բայց երբ 40 օրը լրացավ, անձամբ ինքը Հովսեփ արամատացին դուրս եկավ, համարձակ խոսեց, առանց վհատելու, առանց քաշվելու, առանց վախենալու, թե դուք չարաչար սխալ բաներ արիք։ Եվ ահա Հովսեփ արամատացու այս պատմությունը շատ գեղեցիկ, որտեղ նկարագրում է, թե իր սիրեցյալներին Աստված ինչպես է սիրում, ինչպես է պահում, ինչպես է փրկում։ Եվ այսօր իրոք հավատքի մաքրությունը այնքան է խճճված, այնքան քիչ մաքուրամբից հավատքներ կան։ Եվ այսօր մեր փափագն է, որ դուք ճշմարտությունը ճանաչելով խնայեք ձեզ, խնայեք մեր ազգին, աղոթեք առ Աստված, որպեսզի Աստված մեծ մաքուր ամբից անաղարտ հավատքի լույս պարգևի մեր ազգին, և հատկապես հոգևոր դասին, որպեսզի չքնեն մեղքիքներով, այլ փրկության լույսի ճանապարհորդ լինեն, շատերին փրկության ճանապարհ տանեն, ամեն, որ դա մեր հավատքի լույսը շատ ամբից է ու շատ անաղարտ, ցանկանի է, որ բոլոր դեն իմանաք այդ մաքուր հավատքի պատճառ լույսը, ապրեք այդ կյանքով, որտեվ միակ մեկ ճշմարտություն գոյություն ունի, հազարումի սխալ, և հազարումի սխալներից պետք է զերծ մնալ, խնդրել Աստվածանից, որ մեր հայրերի սուրբ գրությունները իհայտ բերե մեր գրագետ մարդկանց կողմից թարգմանված աշխարհապարի, որպեսզի կարդաք, լսեք ու ճշմարտությունը հասկանաք, ամեն։ Մենք անցած անգամ 6-րդ գլուխը ձեզ խոսեցինք, անշուշտ վերջի մի քանի էջերը մնաց։ Ոմանք մեծ ձայնով ասում էին, մինչ երբ Տեր սուրբ և ճշմարիտ չես դադելու և խնդրելու մեր արյան վրեժը երկրի բնակիչներից։ Այս ձայնը մարդիրոսների ձայններն էին, որոնք Աստծո աթոռի տակից Աստծուն էին դիմում, թե մինչև երբ չես դադելու և մեր վրեժ առնելու երկրի բնակիչներից, համարելով որ այդ շրջանում դեր կենդանի էր ները, և նրանք փափակում էին, որ տեսնեին իրենց աչքով ների պատիժը։ Մեծանը, մեծան ինձն է նշանակում, այսինքն բողոք սրպերի այրան դիմաց, սրպերի այրուն է, որ խոսում էր, այրուն ավելի ու եղբորը բողոքում է երկրից, ավելից մինչև ների ժամանակաշրջանը, ինչ կան, որ մարդիրոսներ կան, այդ բոլոր հոգիները հավաքում են Աստծո սեղանի ներքև, աթոռի ներքև, և նրանք ուրաման հոգիներն են, որ խոսում են, ոչ թե մարմինները։ Եթե ինչ ասեց Քրիստոս, եթե այս մարդի այդ մանուկները լռեն, քարերը պետք է աղաղակեն, նույնպես եթե սուրբերը չաղաղակեն, վրեժ չխնդրեն, ապա նրանց հոգիներ երկնքի ծխնդրում։ Մեծանը իրենց իղզն է նշանակում, ասում է, այսինքն քանի որ Աստված երկայնամիտ է, փափակում են, որ Աստված երկայնամտությամբ համդերձ պատիժանի
իրենց վրաժլուծի երկրի բնակիչներից։ Եվ այն ժամանակաշրջանն է լինում, որ գրեթե հավատքի մարդկանց թիվը բացարձակապես նվազում է, ինչպես Քրիստոս ինքն է ասում, երբ մարդու որդին գա աշխարհ, արդյոք հավատ պիտի գտնի, ասին այնպիսի ժամանակաշրջան պետք է լինի, որ բովանդակը մնացած լինեն չար Եհովականի այդ աղամները, զանազան հերձվածողներ, բնավ աստուծուն չճանաչող հոգիներ, որոնք ների հոգիներով քարոզում են, թե Քրիստոս Աստված չէ։ Բովանդակ երկրի վրա այդ մեծ պայքարն է գնում, թե Քրիստոս Աստծո որդի չէ, Աստված չէ։ Առաջի օրվանից մինչ առայսօր Քրիստոսի դեմ, թեկուզ կենդանության ժամանակ ասում են, զիդու մարդ ես անձնկոզ Աստված առնես, թե դու մարդ ես, քո անձ Աստծո տեղ ես դնում։ Եվ այդ շրջանից է մինչև իսկ պայքարը սկսվում։ Ուրեմն դեր նախապես մարդիրոսված հոգիները աղաղակում էին և նրանց հոգիները անվերջ ցնծում էին ուրախությամբ, երբ որ տեսնեին ների պատիժը։ Մինչ երբ իրենց աղաղակը սա էր։ Եվ կամենում էին ասել, չէ որ դու սուպ, եթե ճշմարիտ ես, հարգավոր ես շուտով հատուցում անես, որպեսզի Սուրբ Անունը չպղծվի բադախորուրդ հայուշներից, որոնք ասում են, թե թող գա ու մեր ձերից ձեր Աստվածին փրկի մարդիրոսներին, տեսնենք ոնց կփրկի մեր ձերից քո Աստվածը։ Եվ Աստվածը բազմաթիվ անգամներ հրաշքով կույր մարդկանց հոգին, կուրությամբ ծածկված, և նրանց աչքի առջև տեսնում են, հրաշներ են տեսնում, դարձյալ կուրությամբ մնում են, չեն փափագում, որ հավատային և անթիվ անամար հրաշներ կատարվեցին, թեկուզ դադավորի սպանման, երբ որ նահատակում էին սուրբերին։ Այսպես, որպես և արտարություն են խոսում Աստծո հետ, նաև այսպես են ցանկանում դադաստանի օրը, որ իրենք իրենց փառավոր մարմինները հագնվեն, և դա էր պատճառը, որ մարմինի փոխարեն նրանց տրվել էր սպիտակ պատմուջան, անցած անգամ խոսեցինք, չէ՞, ինչ է նշանակում սպիտակ պատմուջանը։ Սպիտակ պատմուջանը Քրիստոսի փոխադարձ սերն է, լուսեղեն պատմուջանի փոխարեն ստացան բեհեզը սպիտակ, որը մեղքի ծածկոցն է Աստծո սերը։ Նաև սրանով հայտնաբերս ցույց է տալիս, թե դեր վրեժը չէր առել իրենց սպանողներից, մանավանդ ցույց են տալիս ներին, որ դեռ կենդանի էր, որ մեծ խնդություն է արտարների համար տեսնել մեղավորների հատուցումը։ Արտարը ուրախ է լինում, երբ մեղավորը պատիժն է ստանում իր հատուցումը ճշմարտապես։ Եվ այստեղ իմացի, որ Սուրբ Գիրքը մեր ցույց է տալիս արտարների հոգիները պսակված իրենց մեգել կադարյան չեն, ինչպես մարդիրոսները, այսինքն մեծ սուրբերը, և որոնք դեռ մարդիրոսված չեն, այսինքն որոնք տարբեր ձև են, այսինքն մարդիրոսների հոգիները տարբեր իմաստով են գնում, տեղ է գնում, և սուրբերի հոգիները տարբեր են, նկարագրում է, որ միայն մարդիրոսների հոգիներն էին ավելից մինչև վերջին մարդիրոսը, դա մի սոսկալի ահաբեգիչ մի մահ է, որ մեծ հաղթանակով, մեծ ցնծությամբ պսակվում են Քրիստոսի երկնային պսակով, թագով, ինչպես Քրիստոսին ասաց, ինչպես ես հաղթեցի մեղքին ու չարին ու աշխարին, հորս աչքովս նստեցի, դուք ևս պետք է, որ իմ աչքովս նստեք, այսպես է ասում մարդիրոսներին։ Բայց որ բացարձակ իշխանն է, որոնց արժանացնում է նախկան դատաստանի օրը, երանելի է դարձնում և ասում է, ոչ միան հոգով, ինչպես երեցները, 144,000 կուսանքը, նաև մարնով, ինչպես սրբույ աստվածածինը, այսպես և ոմանց առավել արժանավորներին ավելի շուտ է
տանում երկինք վարձադրում, մարնով հանդերց։ Եվ կան նաև մեղավորներ մեծ պատիժ կրողները ժամանակի չուտ մարնով հանդերց դժող կիչացնում։ Ինչպես Սուրբ Գրքից երևում է, Դադանը, Աբյուդը, երկիրը բացվեց, իջան, դժող կիչան Իսրայելի զավակները Մովսեսի ժամանակը շրջանում։ Այնպես էլ իմացիք մենք ունենք սուրբեր, ինչպես Աստվածամայրը, Հովհաննես Ավետարանիչը, Անանուն Սուրբը և Թոլոս Ճգնավորը, սրանց սուրբերի վարքերի մեջ կարդում ենք, որ դրանք այնքան բարձր ու այնքան վսեմ էին Աստծո առջև, որ մարմիններն են հանդերց երկինք բարձրացավ։ Նույնպես և կան չարաչար մեղավորներ, որոնց հոգին մարմնի հետ մեկտեղ դժող կիճացրեց Աստված, ինչպես օրինակ Աբացուց, այնտեղ նկարագրում է Մեծատանը մասին, որ դժողքում էր, բայց իր եղբայրները, ինչպես արդեն պատմությունից պարզ է, նա հոգով էր, մարմնով չէր։ Դարձյալ աղաղակը այն էր, որ ամեղների սրբերի այրանը։ Այս է պատճառը, որ ասում են, մեր այրան վրեժ, ինչպես որ Քրիստոս ասաց, եթե դրանք լռեն, քարերն են աղաղակելու, և սրբերը լռեն, նրանց այրն է աղաղակում, ինչպես գրված է։ Ահա ամեղների արդար այրունը, ինձ են աղաղակում, Աստուծո խոսքն է։ Եվ նրանց տրվեց սպիտակ զգեստ, որ փոքր ժամանակ հանգստանան, մինչև լրանան նրանց ծառայեցիկների ժամանակ, և նրանց եղբայրները, որ նահատակվելու է, մոտ էին, ինչպես իրենք։ Ուրեմն նրանց մոտ ժամանակը շատ արագ է անցնում, այսինքն չեն նկատում, միլիարդավոր դարեր անցնում են, նրանց վարկենը տեղի չի շարժվում, և նրանց տրվեց համբերության շնոր, և որպեսզի համբերեն, մինչև որ իրենց եղբայրները, նմանակից լծակիցները, պետք է որ ների կողմից նահատակվեն, և յուր-յուր մեծ-մեծ երամներով երկինք են սլանալու հոգիները, որոնք նահատակվելու են ների կողմից, և նրանց հոգիները բարձանալու են երկինք, և դարձյալ աթոռի տակը հավաքվելով, մինչև վերջի մարդիրոսը ցույց է տալիս, որ Աստված սպասեցներ է տալիս հրեշտակներին, որ չորս հրեշտակներին ուղարկեց դատապարտելու երկիրը, և դեղ նկարագրում է, որ նրանց հետևից ուրիշ մեկ ուրիշ հրեշտակն ուղարկում, ասում է սպասեք, մինչև որ Աստծո սիրեցյալ ծառաներին դրոշնը, այսինքն կնիկը դնենք ու նոր կարող եք պարջել երկիրը։ Այս պատմությանները, որոնք իմանում են, նրանց երկանյակ երանական փառքը, որ հրեշտակները սպիտակ հանդեսներով հանդերց եկան, նույնպես էլ Քրիստոս, և ես նույնն եմ ասում, բայց սպասակը, որ հատուկ է մարդիրոսներին, շուտով մի քիչ ևս սպասել, ասվեց, և սա մարմնի կողմ կամ էլ պսակին մասին էր ասվել, ասում է Աստծո առաքյալը, հավատի վգա եղեն եղողները, որոնք են դերևս Աստծո ավելիշ չեն առել, մեր համար լավակունն է համբերել, որ ասում են, մեր ճակատին չկատարեն։ Այստեղ կատարվում է կրկին երջանիկ մահվան, որի համար ասում են, ձեր եղբայրները ձեզ նման նահատակվելու մոտ են, ինչպես դուք իսկ երկնքում պարքով, որի մասին ասում են առաքելը, որպեսզի առանց մեզ չկատարվի, իսկ որ ասում է, մի փոքր ժամանակ, որ ինչպես ների մասին ասացինք, առաջի թագավորության տարին, որը շատերին նահատակեց, այս մարդիրոսները ասացին, և ով մնացել էր մի փոքր ժամանակ, որով նահատակվելու էին, և նրանց եղբայրները, և այն փոքր ժամանակը հրամայում է հանգստանալ, որ ների հալածանքը տևելու են 3 տարի և կես, ինչպես որ Քրիստոս 3 տարի և ես կես քարոզեց, նույնպես է ներին է տրվելու 3 տարի և կես երկրի վրա թագավորելու, երկրի 1/4 մասի վրա է թագավորելու, հատկապես նրա դեմ դուրս է գալիս միայն եկեղեցին պայքարելու նրա դեմ, և պայքարը ուրիշ բան չէ, թե ոչ
անհողդող մնալ իր հավատքի կյանքի մեջ եւ մարդրոսվելով Աստծո փառքը մեծարվի, ուստի ոչ թե փախուստը, ոչ թե մարնավոր կյանք ապրելն է, որ հաղթանակի, այլ համարձակապես Քրիստոսի սիրո համար մարդրոսվել Քրիստոսի փառքի սիրո համար, որպեսզի փառքին փառագիս լինեն։ Այս էր, որ ների գալուստի ժամանակ տրվեց սուրբերին իշխանություն, ժամանակ համբերելու, հանգստանալու, մինչև Քրիստոսի զավակները վերջի շրջանի պատերազմը ավելի մեծ է լինելու և ավելի մեծ է լինելու սուրբերի վարձկը ների ժամանակ, որտեղ սաստիկ ողորմ է լինելու սուրբերի նկատմամբ, ահավոր կերպով է բնաջնջելու, ինչպես սրով, սովով և գազաններով, ժանդախտ է լինելու, ահավոր մեծ, ահավոր ժանդախտ։ Եվ այդ ժանդախտի մեջ մահացողները, քրիստոնյաները, ների անշուշտ կանքն է լինում այդ բոլորը, և գազաններին պետք է դիվահարեն, և դիվահարված գազանները մտնելու են ժողովրդի մեջ անխնակ օդորելու են։ Ահա ների գործը, որ պետք է իմանանք և սպասենք այդ օրերին։ Վստացնում եմ ձեզ, երևի մենք ականատես կլինեք դրան։ Վստացնում եմ ձեզ, մոտեցել է ժամանակը շատ, և այս վստահությունը, որ ես համարձակ եմ ասելու, այսօր հերոստացույցը իր գործն է տեսնում չարությամբ, մարդկանց տղձելով կենկներենք հազար անգամ, կործանելով նրանց մտքերը, սուրբ հոգիները, և երբ երկրի վրա մաքուրների թիվը կչանա, և երբ ները իր գործ չար գործը գա ու տեսնի, մարդկանց միջից վերացնելով ճշմարիտ սուրբ հոգի ունեցող մարդկանց, երկիրը պետք է մնա անհավատների չար մարդկանց ձեռքը, և արեկագը, երբ որ խավարելու է, ցնցալով պիտի ուրախանաչ, ինչպես անցած անգամ կարդացինք, որ սև այծի մազի նման պետք է կարպետ գործած լինի, այդ կարպետի նման պիտի սևանա, ու սև, սաստիկ սև պետք է լինի արեկագը, և ցնցալով ուրախանալու է, թե չար մարդկանց ոչ լուսավորելու են, ոչ էլ ջերմացնելու։ Եվ այս ուրախությունը, ցնծությունը, պիտի ասեք, որ ինչպես տարերքի ունեն ուրախանալու կամ սկալու, այո, վստացնում եմ ձեզ, որ քար ու փայտը, նույնը ինչ բանի մոտ, որ մենք մեղանչել ենք կամ մեծ արդարություն են գործել, ժամանակին պիտի նրանք վկա լինեն, որ այս ինչ մարդ ես, ինչ տեղ ես, ինչ մեղքը գործեց կամ այս ինչ մեծ արդարությունը գործեց։ Դրա համար զգուշացեք, որ բոլոր տարերքը նաև ժամանակին պետք է ունենալ լեզու և պիտի խոսեն, ինչպես նաև հին կտակարանում, երբ որ մարգարեին ծեծում էին ինչ էր անում, քար ժարին էին ծեծում, բայց ժարը փոխարենը լացում էր, ինչպես նրբություն էր։ Այո, որները սուրբ Քրիստոս դեմ, ինչպես ճշմարիտ Քրիստոս երեք տարի և կես քարոզեց, և նրան ոմանք հավատացին և ոմանք ոչ, այսպես է սուրբ Քրիստոսին, իսկ Աստծո համար բովանդակ ժամանակները փոքր բան են, այսպես էլ և երանելիների ժամանակ, աշխարում փոքր բան է, որ հափշտակված էին Աստծո սիրով, դրա համար մի դարը մի օր էր, հայր Սիսիոն ասում է, որ 13 տարի անապատում մնացի, քանի որ բացարձակապես խաղաղություն էր, չզգացի թե ինչպես անցավ 13 տարի։ Ուստի անապատի հանդարտությունը նույնն է, ինչպես երկնքում հրեշտակ սուրբերի հոգիները, որ Աստծո գահի տակը սպասում են։ Եվ դեսա, երբ 6-րդ կնիկը բացվեց, և ահա մեծ շարժ եղավ, և արեկագը սևացավ, և դարձավ ինչպես այդ մազից հիսաց կարպետ, և լուսինը բոլորովին այժուն եղավ, արեկագը խավարելուց մտնում է, որովհետև սև էր, ինչպես սև այծերից մազերից կարպետը պատրաստված, ուստի արեկագը խավարում է նախ լուսնի հագադրությունը, բնականաբար ինչպես հայտնի է, երկրորդ պատահմաբար, երբ
Թանձրախիտ ամպերը հավաքվում են, կուտակում են արեկագիտի նոց, թերևս արեկագը կա, երկգոյությունը տեղում է, գոյատեղում է, բայց երկրին չի լուսավորում և ոչ էլ ջերմացնում։ Երրորդ կերբնականապես, քանի դեռ նրան հետ չի համընթանում, ուստի արեկագը արեկագ է մնում, բայց չի լուսավորում, ինչպես Բաբելոնի մոտի մեջ մանուկները, որ կնգած էին կրագի մեջ, թերևս կրագը կար, բայց ջերմությունը դուրս էր եկած, 30 զինվորներ այլելու համար, իսկ մնացած դուրսը ծածկում էր այդ երեք բանգան սուրբերին։ Այնպես էլ ուրեմն թերևս արեկակ իր էությունը չի փոխում, բայց դիմացը դուրս է գալիս թանձրա ամպեր և մնում է որպես սև։ Քրիստոս ասաց, արեկակը խավարելիս լուսինը արյունակերպ է դառնալու։ Ինչ մի քիչ լույս է լինելու ամպերով հանդերձ, իր հետ է ունենալու։ Ինչպես ուներ, այնպես ինչպես դաստիրակը, դաստիրակի հետևից ինչպես է լուսի երևում, դիտեք չէ ինչ բան է դաստիրակը, նրա հետևից ինչպես է լուսի, այդպես են երևում է լուսը, ուրեմն այս բոլորով հանդերձ երեխեք ջան, վստահացնում եմ ձեզ, այն մարդիկ, որոնք այսօր փափագում են ճշմարտությունը ճանաչել, և բոլոր սրդով, երբ որ հանձնվում են Աստծուն, իրենց բոլոր աղոթներ Աստծուն լսելի է լինում, Աստված փափագում է մի բան, ձեր բոլոր նպատակը պետք է լինի մեկ նպատակ, մի նպատակ պետք է ունենա, ձեր ամբողջ սիրտը, միտքը, հոգին ու ամբողջ զորությունը ծառայեցնելու եք միայն Քրիստոս գտնելու համար, ձեր նպատակը, ձեր մտքի կարողությունը, ձեր փափակը պետք է լինի Քրիստոս ճանաչել ու նրան հարվել բոլոր սրդով։ Բնակարան պատրաստել Յուգնան երրորդությանը Հայր, որ Ձեր սրբոգին, որպեսզի ձեր մեջ բնակվելով, երկրի վրա ապրելով, ոչ մի թշնամի չկարողանա ձեզ խախտել, ճշմարտ հավատքից հեռացնել և իրեն ենթարկել։ Այս է, որ Աստված մեզանից պահանջում է, նաև մեզանից շատ բան է պահանջում, որ բարի օրինակ լինենք շատերին, ինչպես շատ չար մարդիկ իրեն չար օրինակներով մարդկանց դեպի իրենց կորուստ են տանում, նմանապես դուք եւս ձեր փոքր թվով, ձեր կարողության չափսերով, եթե հանկարծ այս ձեր փոխարեն աղանդավոր լինել, ամեն մեկը մի 10-20 հոգի կբերեր, թե գնանք Աստծո խոսքը լսենք, քանի որ ճշմարտություն է մեր հավատքը, ձեր վերանել է փակում չարը, թե մի խոսեք, տեսեք, խոստլանվեք, իսկ նրանք ոչինչ չգիտեն, նույնիսկ 2 ամիս չի տևում նրանց քարոզի գնալը, 3-րդ ամիս ինքը քարոզի չարտել, տեսնում եք չէ՞ դիս, քանի որ ճշմարտություն է մեր հավատքը, դրա համար խիստ է թշնամին լարված մեր բոլորի հետ։ Եվ պատիժի ժամանակին չէ լինելու, բոլոր թագավորները, աշխարհականները, իշխանները, ծարաները և տերերը բովանդակ փափագելու են, որպիսի մեծ-մեծ դերեր իրանց վրա ծածկեն, որպիսի Աստծո բարկությունը չտեսնեն։ Սոսկալի է թագավորի բարկության պահին, եթե նրա առջև մարդ կամ ունի։ Ահա երբ այդ ժամանակ շրջան է, որ ասում են, երբ Աստծո որդին գա, արդյոք հավատք պիտի կրնի երկրի վրա, բնական է, որ ներից հետո դժվար թե հավատք մնացած լինի, որտեղ բոլոր սրբերին պիտի նահատակի, և վերջի հունձն է համարվում, և այդ հունձից հետո միայն 144,000 կնքվածները, սրանք միայն զուտ հրյաներ են, Աբրահամի զավակներ են, սերընթից են, առազատ մարմնից, իսկ մնացածը գերբնական որդիներն են, հեթանոսներից, ինչպես նաև մենք,
Աբրահամի հավատած հավատքի որդիներն ենք, ինչպես Աստված ասաց, երկնքի աստղերի եւ ծովու ավազահատիկների չափ զավակներ պետք է ունենաս։ Այդ զավակները այդ փրկության զավակներն են եւ ոչ երկրի վրա ապրող մեռնողները, որոնք Աստծուն հաճելի չեն, նրանք մարմին են եղած, որոնք փրկության ենթակա են, նրանք են, որ Աբրահամի զավակներ են համարվում երկնքում, փրկության զավակները, Աբրահամի հարազատ մարմնից ծնվածներից, ամեն մի 12 ցեղից, ամեն մի 12 ցեղից, ամեն մի ցեղից 12,000, ուրեմն քառակուսի ձևով է լինում, 144,000, ուզում ես բազմապատկիր, ուզում ես գումարիր, այսպես իմաստը, ուրեմն թակավորին են հանդերձյալ կյանքում հավիդյանը Սավիդինից։ Աստծո դատաստանը մեկ օր է լինում, ասում են, մի սաստիկ օր, որ նույնիսկ եթե սուրբ գոյություն ունենա, այդ սուրբը սաստիկ վախենալու է Քրիստոսի այդ ահավոր դատաստանի ժամանակ, եթե լեռներին ասում են մեր վրա անգեք, որպեսզի չտեսնենք Աստծո բարգությունը, սա պատահականություն չէ, ինչ սոսկալի ահավոր պատերազմ է, որ այդ պատերազմը լինելու է պայքարը, լինելու է հոգեպես։ Հիմա կարդում ենք 7-րդ գլուխ, 6-րդ ավարտեցինք։ Եվ սրանից հետո 4 հրեշտակներ տեսա, որ երկրի 4 անկյուններում էին, և երկրի 4 քամիների ունեին, որ քամին չշնչի երկրի վրա, պետք է բռնեին, ու պիտի թույլ տային, որ քամին շնչի, և ծավերի և ծառների վրա քամին չշնչի, քամիները և ծովերը նազանդվում էին Քրիստոսին, որոնք Քրիստոսի խոսն են կատարում, այստեղ բարեպես իշխանություն է տալիս հրեշտակներին, պահեն 4 հողմերը, որպեսի չշնչեն, որպեսի ապականվի ծովը և ծառները և բոլոր երկրի վրա բնակիչները իրենց մեղքի պատճառով դատապարտվեն, որովհետև Աստծուն չեն ծառայում, չար գազանին են ծառայում և ահռելի մեղք են գործում, և Աստված կամենում է դրանց բնաջնջը։ Ուրեմն, երբ քամին չշարժվի, ծովերը պետք է հոդեն, իրենց միջի բովանդակ կենդանիները պետք է սատկեն, այդ ահավոր շահաուդությունը գարշելի այդ հոդը ծածկելու երկրի վրա, ծառները պետք է հթեն, որտնոդեն, որտև քամի չկա, որ նրանց ապահով լինի, չորտնոդեն, և այսպիսով պիտի ապականվեն, բայց այս 4 հրեշտակներին ուղարկում ասել, գնացեք արգելեք քամիներին, և գիտնականները չկարողացան որոշել քամիները որտեղից են գոյանում, մինչ առ այսօր գիտնականները փնտրում են, ուզում են իմանալ, թե այդ քամին որտեղից է գոյանում, և ինչպես ինքը Քրիստոս ասաց, դուք չգիտեք որտեղից է սկիզբանում, ուր է ավարտվում, Սուրբ Գրքից, և այդ իրապես դա հենց Աստծո շունչն է, կենդանությունը, որ թույլ է տալիս մարդիկ ապրեն, երբ բարի են, բարի մարդու համար ամեն ինչ հնարավոր է, ասում է աչքից դիպի պես պետք է պահեն, իսկ մեղավորների համար, որոնք անհավատու չարագործեն, արգելելու է, ուրեմն սկզբից ուղարկում է գնացել, գնացեք ասում է փակեք, որ քամի չլինի, այդ բոլորից հետո ամենչապես հրեշտակին ուղարկում, իր հրեշտակին ասացեք դե սպասիր, դրա համար ասում է դեռ պահում էին, բայց քամին դեռ գործում էր, նույնպես և ծառերը որտնոդեն, ինչպես նաև ամպերին աստղերը, նույնպես և քամիներին սանձերը, աստղերի ձերն է, ուրեմն աստղերի ձերն է քամիները, ամպերը, և այլն աստղերի կողմից է ղեկավարվում, այս բանին փիլիսոփաները չհասկացան, թե որտեղից են գալիս քամիները, կամ ինչպես է դատարում և շնչում Արիստոտելը,
չարչարվում էր այդ բանի համար, դրա համար Տեր ասած ասում են, հողը ուր կամենում է շնչում է եւ նարաձայնը լսում է, ձեր բայց չգիտես որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Քանի որ Աստծո աներևույթ զորությունով հրեշտակներ երբ կամենում են, պահում են, երբ կամենում են, թողնում են։ Եվ ով կարող է կարծել, թե հնոցի ցողագին հողը կարող է շնչել, բայց տիրոջ հրեշտակը իջավ հնոցի մեջ։ Երեք մանգացը Բաբելոնում։ Եվ Բաբելոնի հնոցը քամին արեց, որ ցողագին շնչում էր։ Աշխարհի 4 անկյունները կամ կողմերի վրա, այս ասելով Աստված մեծ բարգություն է ցույց տալիս, որով աշխարհի վերջին պատիժն է գնում, պատժում է կամ ընդհանուր աշխարհը։ Ներկայումս մասնավոր է բարգանում, դրա համար հիմա տեղ-տեղ երևում է սով և սրածություն։ Աստված կթած է, ուրախանում է արարածների շինության վրա։ Եվ չէ որ ամեն ինչ ինքն է շինում, Աստված ինքը շինարար է, կառուցող է, ստեղծող է։ Ասացիր, թե աշխարհը ողորմությամբ եմ շինում, բայց կործանումից տերտում է Աստված։ Աստված ինքը չի կործանում, ինքը ստեղծող է, ինքը չի մերցնում, ինքը կենթանացնում է։ Ուրեմն հրեշտակներին է ուղարկում, որ պատժեն, ինքը չի պատժում, հրեշտակներն են պատժում, ինքը չի բարգանում, բարգությունը դա կիրք է, եթե մեկը բարգանում է, ուրեմն դա կիրք է, իսկ Աստված բարգություն չունի։ Երբ է պատժում, ասենք հիմա օրենք է սահմանել, կրագիր պաշտոնը կատարում է, գիտակցաբար ձեռը տանում ես, այրում է, նա չի հասկանում, որ գիտես կամ չգիտես, անգիտակցաբար ձեռը տանում ես, այրում է։ Այս օրենքն Աստված սահմանել, երբ որ մարդ պատժում ասում է, Աստված պատժեց։ Աստված նախապես օրենք է սահմանել, եթե մեկը մեղանչում է, ապաման պիտի պատժվի։ Այսպես էլ ասում են Աստված բարգացավ, Աստված բարգություն չունի, դա կիրք է, դրա համար Աստված էությամբ խիստ բարի է, մարդը մտքի սահմաններից վեր հասկացողություն է դա։ Մարդ պիտի կարողանա ճանաչել Աստծո, որ կարողանա ճշմարտապես ընկալել, թե Աստված ինչպես է բարգանում, Աստծո բարգությունը նա է, որ երբ սահմանել է օրենքը, օրենքի դեմ դուս մարդ գործանում, դրա դիմաց պատժվում է։ Ուրեմն դուք լսեցիք, ինչպես արեկակը ցնցալով ուրախանում է, թե ինչ լավ է, որ ես չար, անհավատ, կռաբաշտ մարդկանց չեմ լուսավորում և ոչ էլ ջերմացնում։ Ուրեմն բոլոր տարերքը նույնը իմացեք, որ բոլոր տարերքը նույնիսկ դժգոհ են, երբ որ չար մարդուն ծառայում են։ Այն հողը, որի վրա քայլում է սատանայի որդիները, հողը դժգոհում է։ Այն ծառի պտուղները, որ ուտում են չար անհավատ մարդիկ, ծառները տրդնջում են։ Այն կենդանիների պտուղի, այն կենդանիներից, որ սնվում, օգտվում են, այն կենդանիները դժգոհում են, որ իրենք ում են ծառայում։ Այնպեսի նմացեք ճիշտ հակառակը։ Երբ մենք կարծում ենք անշուշտ Հակոբ Բծբնը հայրապետը, որ վաղա նրա տոնն է, ուզեմ մի փոքրիկ օրինակ ասեմ քեզ։ Երբ որ Աստծո կամքով իջավ անապատից, շատ խստակյաց ճգնություն էր անում, ճանապարհին ուրեմն հանդիպեց մի հսկա գետ, բանվորներին, մշակներին ասեց, այնտեղ այգեգործներին ասեց, եղբայրներ, որտեղից կարելի անցնել, տեսնելով նրա հագուստը, իմացավ, որ ճգնավոր է, ասին, դու ճգնավոր մարդ ես, քեզ ի՞նչ է դա կրկիր, թե որտեղից անցնում, դու ճգնավոր ես, վրայից քայլելով անցի, առանց դրդունջի, առանց ձայնի, վրայի շորը հանեց, փիլոնը, փռեց ջրի վրա, նստեց, մի սաբակը դուս եկավ, որպես նավ։ Հիմա մեղավոր մարդ էսպիսի բաներ կանի, ուրեմն երբ դուս եկավ, հանեց շորը, թափահարեց, 12 արմավենի ծառներ բուսնեցին անմիջապես, ակորի, հենց գյուղը, որ կոչվում է, հենց այն։ Այսպես ուրեմն, ուրեմն տեսնում եք ինչ նպտություններ կան, որ բոլոր երկրի վրա ամբողջ տարերքը սուրբերի համար դողալով փափագում է նրանց կամքը կատարել։ Երկրի մի վնասիր, և ոչ էլ ծովի, և ոչ էլ ծառերին, դադարեցեք, մինչև Աստծո ծառաների կնիքները նրան ճակատներին դնենք։ Այս 4 հրեշտակները, որ իշխանություն ունեն երկիրը
երկրի վրա փագեին քամիները, որպեսզի չգործեր, ապա նրանց հետևից ամիջապես երկրորդ դրոշտակը գալիս, ասում է, թույլ տվեք թող ասում է, մնա, մինչև որ Աստուծո ծառաների ճակատներին Աստուծո կնիկը դնենք. Այնպես հրեաների ամբարիչները սատկելու են Աստուծո վեց ուղարկված հրեշտակների կողմից, իսկ ու մի գլխավոր մեկին ուղարկեց են կնիկի շուտով ընդունեցին, այո։ Այս կնիկով ոմանք Քրիստոսի չարչարանքն են իմանում ըստ առաքյալներին, Քրիստոսի չարչարանքները իմ անձիս մեջ գրեցի, ինչպես Պողոս առաքյալն է։ Չէինք համարձակվում նստել, այնպես է Մովսես 40 օր կանգնեց Աստծո առջև, ուրեմն Քրիստոսի չարչարանքների խաչելության պահա, ինչպես այդ օրերը, եւ Մովսես մարգարին Աստծո առջև 40 օրեր կանգնած մնա, չնստեց, եւ Աստուծոս զավակները նմանապես պետք է չնստեն, ասում է, մինչեւ այդ օրերը կատարվեն, այլ ըստ թարգմանության Քրիստոսի կնիքը եւ այդ կնիքը, որ ազատում էր հրեշտակների հարվածից, որպեսզի իմանան, թե ովքեր են ընդրյալ ընդրյալները, որոնք պետք չէ վնասվեն, ինչպես Մովսես Մարգարե ժամանակ, երբ որ Եգիպտոսից դուրս հանեց ժողովրդին, Քրիստոսի հրամանով, Աստծո հրամանով, բովանդակ Իսրայելի ժողովրդի դռների վրա խաչ դրվեց այժմով, սեմերի վրա խաչ դրվեց այժմով, եւ այդ խաչի նշանով մարդիկ հրեշտակները գալով նշանը տեսնում էին, ներս չէին մտնում, որպեսզի անտրանիկներին չսպանեին։ Նմանավես այստեղ մի կարգն է կատարվում, ասում է, կնիկը դրվում է, որպեսզի Աստծո հրեշտակները նրանց չվնասեն, ինչպես Եզեկելի ժամանակ կատարվեց հրեաների մոտ նշանը, մի նշանը։ Ների ժամանակ ըստ երանելիների ճակատին դրվում է հրեշտակների զգուշացնելու համար, ճակատների դրոշմ է դրվում, որպեսզի չվնասեն նրանց։ Այս նշանը խաչը նման գիր էր նշանակում, Քրիստոս հենց խաչի նշանն է հրեաներից խաչազգիացների, որոնք ների ժամանակ են դարձյալ գալիս, հատկապես Հուդայի ազգից են լինելու։ Հուդան Դանի ցեղիցն էր, նմանապես ները Դանի ցեղիցն է լինելու, դրա համար երբ որ հակոբնազեց դարանակալ օձ ճանապարհին սպասող, եւ այդ դարանակալ օձն է, որ Քրիստոսի ճանապարհին սպասում է, որ երկրին կործանի, գիտեք, երբ որ բարի մարդիկ երկրի վրա բազմանում են, երկիրը ապահով է, երկար կտևի, երբ երկիրը դադարվե բարի մարդկանցից, ապա երկրի վտանգը շատ մոտ է, այսպես իմացեք, երբ որ այսօր բազմանում են աղանդավոնը, նրանց հավատքը սատանայի հավատք է, որոնք հերկում են, թե Քրիստոս Աստված չէ, սնած Աստված կխնայի, չի խնայում, նրա համար պետք է գիտակցեք, որ Աստծո ճշմարիտ որդին Քրիստոս իր էությամբ, իր սիրտ արյունով մաքրում է նրանց, ովքեր բացահայտ սրտանց հանձնում են Քրիստոսին, բոլոր սրտով, բոլոր հոգով և բոլոր մտքով և բովանդակ զորությամբ։ Ահա թե ինչ համար պարտավոր է ճշմարտությունը ճանաչելու, որպեսզի ճշմարտությունը կատարելուց չվախենանք, չվհատենք, թե սուտ է կամ սխալ է, այլ ճշմարտությունը ճանաչելով մենք քաջալերվենք, սպասենք այն պահին, թե երբ պիտի ները իր զավակներով հարձակվի քրիստոնյա ճշմարտությունը, դեռևս պատրաստ չեք, մի ժամանակ պիտի գա, զգուշացնեմ, սա այն մարգարեական հոգով եմ խոսում ձեզ, մարգարեական ճշմարտություն եմ ասում ձեզ, պիտի ժամանակ գա, չափազանց մեծ արտություն պիտի լինի Հայաստանի մեջ, ոչ էս աղանդավորները, վանական կյանք, կուսանոց վանքեր և բացահայտ ճշմարիտ հոգուտեր հոգիներ, որոնք պետք է գործեն, երբ հասունանա դրան ժամանակը, ապա ները պիտի իրահունձ անի, հիմա եթե ները կա, բոլորս էլ կվախենանք,
ինչու դեռ պատրաստ չեք խոստանեք բայց աստված չի թույլ տալիս դեռ զորացած խոստումների վրա թույլ տա ճշտամին հարցակվելու ու չի տալիս եւ եւ ձեր հոգու մեջ անատ մեջ մտածեք որ դուք պիտի երանավետ կյանքի հասնեք վստահաբար ձեր հոգու մեջ պիտի մտածեք որ հենց մարդիրոսությունը հենց իմ փափագն է ամեն մեկին տրվելու է այդ հոգի նախապես համարձակությունը եւ թույլ է տրվելու այս անգամին դայթներու որպեսի գան ու համարձակեպով հունձեն Քրիստոսի կարնուկներին երկինք սլանան երամներով ինչպես նկարագրեց լսեցի երամներով պետք է ցնցալով երկինք բարձանալ ինչ ցնցություն պետք է ապրեն ինչ երջանկություն ինչ երանություն մեկ ընդմիշտ երկրից պետք է հրաժարվի հեռանան ու այլևս բնավ չվերադառնալու պայմանով Եվ անանց կյանքի փրկության ճշմարիտ վայրքները